մարդիչների զենքերը հատնեն, ընկնեն սրերը մահ տարածողների, խորտակված թաղվի սադրողի ամեն մեքենայություն, ու տագնապողի կապանքները պիլք քանդված արձակվեն։ Թող երեսպաշտի կեղծ կերպարանքն իր բուն տեսք նստանա, ջախջախվեն մոլի հարձակումները ստահակների, ցիրուցան լինեն ուտիչ ցեցերի տարներն անպատկառ, պառակտված ծրվեն հրոսակները ավազակների, քայքայվեն խուրջդուժ բարբարոսների հորդաները խոլ, քանդվեն ամրոցները ստամբակների, կանխվեն լրբերի ամպրոպներն անզուսպ, փարածվի տարափն աղետաբերի, ցնդի եղյամը չարափարության, թող որ խորտակվեն ամբարտավանի եղջյուրները գոր, բարձրաձողերը կեղծ դրոշների լինեն ջարդ ու փուրդ, փշրվի հոխորտ գոռոզությունը բարձրահոնների, թող անցնեն անդարձ նեղչի ձմեռներն այս ձանձրատաղտուկ, կտրվի կապը միաբանության հանապազաջան ավազակների, թող շողոքորթի համբույրը շողոմ ճակատիս միայն հարուցի նող կանգ, խոշտանգիչների նետարձակումներն անհետ խափանվեն, սասանվի նավը խարդախողների և ատամները կծոտողների արմատահանվեն։ Այնտեղ իսկապես պետք է ողորմել, ուր չքացել է լիովին ամեն ակնկալություն։ Այն ժամանակ է բարեգործել պետք, երբ տեսությունն է մտքի խափանված։ Այն ժամ պետք է միշտ մարդասեր լինել, երբ տկարության վտանգը իսպար տիրապետում է ներսից ու դրսից։ Այն ժամանակ է լինում հարկավոր բժշկությունը սրբազան ձեռքիդ, երբ բոլորովին տեղի է տալիս կենդանությունը մարդու էության բոլոր մասերում։ Այնտեղ պետք է միշտ օգնության հասնել, ուր չկա ելքի որևէ հնար, այն ժամ կերևա մեծությունը քո, երբ բուժես վերքերն հուսահատության, այն է իսկական քո բնությունը, որ անակնկալ ժամին փրկության հրաշագործես, հաղթահանդեսը քո այն կլինի, որ վերջին շնչում կյանքի փակված դռներն իմ առաջ բանաս, այն է շնորը քո վայելչական, որ մոռանալով չար գործերը իմ, հիշես շարունակ բարությունը քո։ Ինչ եմ քո աչքում, ով ամենակալ, բազմակույտ մեղքերն ամբողջ տիեզերքի, եթե ոչ հողի դյուրափխրուն կոշտ, որ մի կարծրության բախմամբ անհապաղ փոշիանալով կցնդի անհետ, կամ թե անձրևի չնչին պխպաջակ, որը հոսանքով բազմազեղ կամքիդ պայթելով իսկույն պիտի չքանա։ Հավիտենական եմ մոլորյալ, միամերապատիժ, մշտապես դժնի վայրենաբարո, ինքս ինձ անձամբ մահով կշտամբիչ, վայրագասուն ու զազիր խոզերի բոլու կարացող գարշելի նվաստ անարկ մի վարձկան, ամայաբնակ ուլերի հորան խնամող հովիվ հոտարածների վրանների մոտ, ըստ երկ երկոցի ինձ պատշաչ խոսքի, որ ինքս ինձ բնավ չճանաչեցի, չիմացա ումից, ում պատկերով և ինչու գոյացի։